Դրանք են թափառաշրջիկություն, մուրացկանություն, դպրոցական պրոցեսից խուսափող երեխաներ, ընտանիքի ինքնական լքում, եւ մենք այդ անչափահասների հետ տանում ենք հիմնականում դաստիարակչական, սոցիալ-հոգեբանական եւ վերականգնողական աշխատանքներ։ 2007 թվականից մինչեւ այսօր վերականգնողական կենտրոն հաճախել են 67 անչափահասներ։ Հիմա կենտրոնի մասնագետներն աշխատում են 5 անչափահասների հետ։ Վերականգնողական կենտրոնի մասնագետները ոստիկանությունից բացի սերտամագործակցում են նաև Ալավերդու քաղաքապետարանի և World Vision բարեկորցական կազմակերպության հետ խնդիրներ ունեցող երեխաներին բացահայտելու համար։ Կենտրոնի հոգեբան Հերմինե Ջամալյանը կարծում է, որ երեխաներին կենտրոն ուղղորդելու առաջին քայլը պետք է լինի դպրոցինը։ Դպրոցում ես չի ուղղորդում վերջերս։ Չգիտենք ինչ իր պատճառներով չեն ուղղորդում, բայց ինչ է կարծում, մենք գիտենք, որ չկան երեխաներ, որոնք չխուսափեն դասերից։ Չեմ ասում, ինչ որ թվային քանակով չեմ ես խոսում, այլ դա նույն բան է, ոնց որ բոլորը դպրոցում ասեն, սովորում են գերազանց։ Ինչ որ չափով դա անհավատալի երևույթ է, այսպես ներկայացնեմ, բայց չգիտեմ ինչու են քողարկում։ Մենք չենք ասում ուսուցիչները թերանում են իրենց աշխատանքի մեջ, տնօրինությունը նույնպես, դա ճիշտ չէ, որ մենք այդպեսի արտահայտություններ անենք, բայց չգիտենք։ Բոլորը միաժամանակ նշում են, որ մենք չունենք այդպիսի երեխաներ։ Կենտրոնի մասնագետները երեխաների հետ աշխատում են անհատական և թիմային սկզբունքով։ Աշխատակիցների նպատակն այն է, որ իրավախախտ երեխան գիտակցի իր արարքը, իսկ գիտակցելուց հետո նաև փոխհատուցի իր պատճառած վնասը։ Կենտրոնի երեխաները կատարում են հանրօգուտ աշխատանքներ։ Կարող են մաքրման աշխատանքներ կատարել, ինչ որ եկեղեցում մաքրման աշխատանքներ են կատարել, պատիպաստառներ, այս կարգի քանդակներ։ Երեխան, երբ որ կատարում է տվյալ հանցագործությունը կամ զանցանքը, նա փոխհատուցում կատարելու ժամանակ հասկանում է իշ տված վնասի քանակը, մեծությունը, չգիտեմ ինչպես ասեմ, բայց երբ որ նա զբաղվում է թեկուս ինչ որ մի հատ բացի կեսարքում, նա հասկանում է, որ ինչ որ մի բանով պետք է փոխհատուցել այն մարդկանց, ում վնաս է պատճառել։ Մասնագետները երեխաների հետ փորձում են ընկերական հարաբերություններ հաստատել։ Կենտրոնի սոցիալական աշխատողներն էլ հաշվառված երեխաների շրջանում կատարում են տնայցեր, գնահատում են նրանց ընտանեկան իրավիճակը։ Գնահատում եմ անչափահասի սոցիալական վիճակը, թե ինչի ստրծված է նա կատարել տվյալ հանցանքը կամ զանցանքը, այսինքն նա ուներ դրա կարիքը սոցիալապես, դրա համար է գնացել այդ քայլին, թե ուղղակի ասենք ընկերների շրջապատի ազդեցության տակ է ընկել և գնացել է նման քայլերի։ Երեխաների հետ աշխատանքի տևողությունը 3 ամիս է։ Կենտրոնում այժմ աշխատում է 2 մանկավարժ, 2 սոցիալական աշխատող և 1 հոգեբան։ Ալավերդու վերականգնողական կենտրոնը այժմ ֆինանսական խնդիրներ ունի, որոնց հետևանքով կենտրոնը կարող է փակվել։ 2007 թվականից մինչև 13 թվականը ֆինանսավորել է, ինչպես նշեցինք, Project Harmon-ը, այժմ UNICEF կազմակերպությունը, տեսնենք, շարունակական բնույթ կկրի, թե չի կրի։ Մենք դիմել ենք բազմիցս տարբեր կազմակերպությունների, արձագանք չենք ստանում։ Կենտրոնում երեխաների հետ այժմ աշխատում են ավելի պակաս ծանրաբեռնվածությամբ շաբաթական 2 օր մեկական ժամով։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։